Փետրվարի սկզբին լրագրողները Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանին հարցեր ուղեցին այն մասին, որ Թուրքիայի քաղաքացիները Հայաստանում անշարժ գույք են ձեռք բերում և բիզնեսներ հիմնում։ Քերոբյանն էլ հակադարձեց, որ Հայաստանի տնտեսությունը մշտապես բաց է եղել Թուրքիայի համար և Թուրքիայի քաղաքացիներն էլ կարողացել են կապիտալ ձեռք բերել Հայաստանում։ Իրենց Թուրք գործը կապիտալ ձեռք չի բերել։ Որտեղ ես գիտեք։ Որտեղ ես գիտեք, որ Թուրքիայի Թուրքը այսօր չի հրաπαրակվել որևէ փաստ, որ Թուրքը Հայաստանում կապիտալ է ձեռք բերել, եթե հիշում եք ժամանակին։ Դե դու կարող եք հարցը ուղարկել եւ պարզել թե այսինքն կա այդպիսի փաստ, որ Թուրքը Հայաստանում կապիտալ են ձեռք բերել։ Այո, իհարկե։ Եվ ի՞նչ կապիտալի մասին։ Միշտ։ Օրինակ ի՞նչ կապիտալի մասին է խոսքը։ Անշարժ գույք օրինակ։ Ուրիշ։ Եվ ուրիշ ընկերություններ եւ այլն։ Իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալության կայքում ընդլայնված որոմա միջոցով սիվիլներ չեքին հաջողվեց ստանալ այն ընկերությունների ցանկը, որոնցում որպես մասնակից կամ սեփականատեր հանդես են գալիս կամ եկել Թուրքիայի քաղաքացիներ։ Ցանկը, որը կատարյալ չէ, ներառում է 450-ից ավել իրավաբանական անձանց։ Շատերը ցանկում կրկնվում են, բայց այն հնարավորություն է տալիս պատկերացում կազմել, թե Հայաստանում ինչ ընկերություններում են ներգրաված Թուրքիայի քաղաքացիները։ Սիվիլնեչեքը պարզեց, որ առնվազն 1998 թվականից Թուրքիայի քաղաքացիները Հայաստանում ընկերություններ են հիմնել։ Թուրքիայի քաղաքացիների մասնակցությամբ Հայաստանում ստեղծված ընկերությունները զբաղվում են առևտրով, զբոսաշրջությամբ եւ ավիատոմսերի վաճառքով, ծառայությունների մատուցմամբ եւ արտադրությամբ։ Հայաստանում Թուրքիայի քաղաքացիներին պատկանող ընկերությունների մեջ կան նաև խոշորները։ Օրինակ, Մուրադ Սար ընկերությունը, որը հիմնվել է 2004-ին, պատկանում է Սարայելը Մուրադին։ Այս զբաղվում է դռների եւ պատուհանների պրոֆիլների արտադրությամբ եւ առաջատար դիրք ունի հայաստանյան շուկայում։ Այն մուտք է գործել նաեւ վրացական եւ իրանական շուկաներ։ 2021-ին այն ներառվել է Հայաստանի 1000 խոշոր հարկատուների ցանկում, զբաղեցնելով 383-րդ տեղը։ Նախորդ տարի ընկերությունը վճարել է 608 միլիոն դրամ հարկային եւ մաքսային տուրք։ Թուրքիայի քաղաքացիներին պատկանող մեկ այլ հայաստանյան ընկերությունը Երաշ Ջևելերին 200 միլիոն դրամ կանոնադրական կապիտալով։ Այն հիմնվել է 2018-ի օգոստոսին եւ ամբողջությամբ պատկանում է Բեհյան Բաղին։ Ընկերության գործունեությունը այժմ ժամանակավորապես դադարեցված է, սակայն այն զբաղվել է թանկարժեք մետաղների եւ քարերի ջարդոնի մեծածախ առևտրով։ 2018 թվականին կառավարությունը ընկերությունը Meridian ազատ տնտեսական գոտուշը աղորձողի թույլտվություն էր տրամադրել ոսկերչության ոլորտում գործունեությունը իրականացնելու համար։ Հայաստանում Թուրքիայի քաղաքացիների հիմնած ընկերությունների ցանկում կան նաև այնպիսիք, որոնց սեփականատերերը թեև ունեն Թուրքիայի քաղաքացիություն, բայց ազգությամբ հայ են։ Դրանցից օրինակ Գրափունջ ՍՊՀ-ն հիմնել է Ստամբուլի Ակոս Թերթի խմբագիր Հրանտ Դինքի եղբայրը Երևան Դինքը։ Ընկերությունը գրախանութ ունի Երևանի Կասյան փողոցում եւ Հայաստանում Օքսվորդի համալսարանի հրատարակչության ներկայացուցիչն է։ Իսկ ընդամենը 1 ամիս առաջ հունվարին ստեղծված Արև Travel SP-ն հիմնել է Արեք Էրզրումլու Օղլուն, որը եւս դատելով անունից հավանաբար հայ է։ Արև Travel-ը դասակարգված է որպես զբոսաշրջային գործակալություն։ Այսպիսով Վահան Քերոբյանի պնդումը, թե Հայաստանը միշտ էլ բաց է եղել Թուրքիայի քաղաքացիների համար, ճիշտ է։ Թուրքիայի քաղաքացիները Հայաստանում ընկերություններ են հիմնել սկսած 1990-ականներից։